Trabajan y el sol. Sientes y es una noche un profundo crucifino. Շատ լավ անցավ, շատ գոհ եմ, ոչ թե իմ բարելուցեմ գոհ, այլ գոհ եմ, որ ընդհանուր շատ լավ անցավ, շատ հետաքրքիր էր, ես իրականում անկեղծ ասեմ, կարայի ավելին անեի, կփորձենք այդ ավելին անենք մյուս պարին, չէ՞ ասում։ Պայման։ Իմ կարծիքով նույնպես առաջին համերգը լավ անցավ, չեմ կարող ասել, որ շատ գոհ եմ, դե բնականաբար ինչ որ կատարվում է փորձերի ժամանակ, մենք այստեղ դուք չտեսակ, դա, բայց խոսքենք տալիս մյուս ամերգին ամեն ինչ լավ կլինի, կներկանանք ավելի լավ։ Ինչ եք կարծում ամենալավով ելույթ ունեցավ այսօրվա համերգի ընթացքում։ Ամենալավը, իմ կարծիքով ամենալավը ելույթ ունեցավ, բոլորն էլ լավ ելույթ ունեցան, չեմ ուզում առանձնացնել, մեզ իրանց առանձին ասել է։ Բայց ամեն դեպքում ունեք ընտրյալ։ Իհարկե ունենք, ու ես քվեարկելու եմ հենց իրանց օգտին։